Կառավարության որոշմամբ արդեն ուժի մեջ է մտել ընտանեկան դրամագլուխն առավելագույն ամսական 25,000 դրամով տնօրինելու որոշումը։ Հիշեցնենք, ընտանեկան դրամագլուխը ձևավորվում է ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում։ Սա այն դեպքն է, երբ պետությունը տրամադրում է 1 միլիոն դրամ միանվակ գումար, որից 500,000-ը վճարվում է կանխիկ, իսկ մնացած 500,000-ով ձևավորվում է ընտանեկան դրամագլուխը։ Երբ կառավարության 2014 թվականի որոշմամբ սահմանվեց 3 և ավելի երեխա ունեցող երեխաների սոցիալական պաշտպանվածության մակարդակի բարձրացմանը միտված ընտանեկան դրամակղխի տնօրինման մասին ժամանակավոր դրույթը, Հայաստանում ժողովրդագրական պատկերը կամաց-կամաց սկսեց փոխվել։ Եթե մինչ այդ ընտանիքներում սահմանափակվում էին առավելագույնը երկրորդ երեխայի ծնունդով, ապա հիմա 3 և ավելի երեխա ունեցող ընտանիքների թիվը քիչ չէ։ Սա այն վկայում նաև սոցիալական ապահովության պետական ծառայության Ախուրյանի տարածքում Հայաստանի բաժնում այս տարվա առաջին եռամսյակում գրանցված ցուցանիշները 3 եւ ավելի երեխաների 24% արդեն դիմում են գտնվում։ Պատկերացրեք, անցած տարի ավելի շատ էր։ Արդեն 8-րդ, 6-րդ երեխաներ ունենք մտկագրված։ Կառավարության մարտի 22-ին իստում ընտանեկան դրամակղխի տնօրինման մասին ժամանակավոր դրույթը երկարացկվեց ևս 1 տարով, որի արդյունքում ընտանեկան դրամակղխը տնօրինողներին հնարավորություն տրվեց ամսական առավելագույնը 25,000 դրամ ստանալ բանկային հաշվին փոխանցելու միջոցով։ Իսկ սկզբանե այս դրույթը ներառել էինք որպես ժամանակավոր դրույթ, ուզում եմ նշել, որ 2014-17 թվականներին ընտանեկան դրամագլխի գումար որպես քաղաքացիների հաշիվներին շուրջ 30,000 փոխանցվել է 15 միլիարդ 285 միլիոն դրամ։ Ըստ հաշվարկների այս տարի ընտանեկան դրամակղխից ամսական 25,000 դրամ տնօրինելու իրավունք կստանա մոտ 14,000 ընտանիք։ Թեև որոշումն ուժի մեջ մտավ այս տարվա 3-րդ ամսից, բայց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը մանրամասնում է, որ մինչեւ 2018 թվականի մայիսի 1-ը դիմելու դեպքում 25,000-ական դրամ այլ բանկային հաշվին հնարավոր է փոխանցել նաեւ հունվար, փետրվար եւ մարտ ամիսների համար։ Սակայն երեխայի 1 տարին լրանալու ամսվան հաջորդող ամսվանից ոչ շուտ։ Իսկ եթե ինքը դիմումը ներկայացնում է 2018 թվականի մայիսի 1-ից հետո, ինքը գումարը ստանում է արդեն դիմումը տված ամսվանից։ Տարին լրանալուց հետո նորից բանկը պայմանագիր է կնքում նրանց հետ, յուրաքանչյուր ամիս 25,000 դրամ տալիս է։ Ըստ կարգի ընտանեկան դրամագլխից բարբերական վճարման եղանակով չօգտվելու դեպքում տնօրինողը այն կարող է օգտագործել մի շարք նպատակների համար։ Ցիդավորված վարկերի դեպքում հիպոթեկային վարկեր կա, եթե ասենք պայմանագիր ունեն բանկից, այդ գումարը կարող են փոխանցել այդ հաշվի համարներին։ Կա նաև, ասենք ընտանիքում հիվանդ երեխա ունեն, առողջության դեպքում օգտագործեն այդ գումարը։ Մարինե Տերբենյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։